Եթե 5 տարի առաջ կազմակերպությունները IT ոլորտում դեռ նոր սկսում էին աճել եւ HR-ի դերը այդ կազմակերպությունների ներսում սկսում էր ավելի զարգանալ, այսինքն ադմինիստրատիվ ինչ-որ աշխատակցից, ով պատրաստում է տարբեր փաստաթղթեր, չգիտեմ, հրամաններ, ավելի կենտրոնանում է աշխատակիցներին կարգի հրավիրելու վրա, հիմա արդեն փոխվել է, քանի որ ներկայիս ոլորտը պահանջում է, որ մարդկային ռեսուրսների կառավարիչները, չգիտեմ, HR մասնագետները, ինչպես որ կանվանեն կազմակերպություններում, մեկը բոլորս նույն գործով ենք սպահում, ավելի կենտրոնանան ճիշտ ձևով լավ մարդկանց ներգրավել կազմակերպություններ, պահել այդ մարդկանց, կարողանալ իրենց աճեցնել այնպես, որ մի մարդը 5 տարի աշխատելով կազմակերպությունում ոչ թե լճանա, այլ լինելով, չգիտեմ, օրինակ ընդունված junior մասնագետ, ինքը տիրապետի իր գործին ամենալավ տարբերակով, գուցե նաև փոխելով իր ոլորտը, գիտեմ, սկսի որպես QA դառնա ծրագրավորող, սկսի որպես ծրագրավորող դառնա QA կամ այլ ոլորտներում իրեն բացահայտի։ Դրանից զատ նաև հիմա շատ մեծ challenge է, որ կարողանանք ճիշտ ձևով օգտագործենք սոցիալական ցանցերը, կարողանանք կազմակերպության մասին ճիշտ ինֆորմացիա տարածենք, որով եւ կապահովենք կազմակերպության բրենդի տարածումը, որով եւ կկարողանանք հենց գրավել մարդկանց, քանի որ եթե մի քանի տարի առաջ մենք կարող ենք հայտարարություններ տալ եւ հայտարարության միջոցով թեկուզ ամենաթոփ մասնագետները դիմեին, հիմա արդեն մրցակցությունը ստիպում է մենք գնանք, դիմենք մարդկանց, հրավիրենք, փորձենք ներկայացնել, թե ինչքանով ենք մենք տարբերվում այլ կազմակերպություններից, ինչքանով ենք լավը, կամ ինչքանով ենք համապատասխանում հենց տվյալ մարդու պահանջներին, քանի որ լավ կազմակերպություններ Հայաստանում շատ կան, բայց արդեն ամեն մարդ ինչ որ կազմակերպությունում փնտրում է այն, ինչ չի գտել մեկ այլ կազմակերպությունում եւ ցանկացած մարդու հետ կարող է տարբեր պահանջներ լինել։ Կարծում եմ այս պահին այդ 3 դրույթները ամենակարևորն են։ Ավելի կարևորում եմ մարդու պոտենցիալը, որովհետև կարող է մարդ գալ սկսնակ, բայց ինքը շատ մեծ պոտենցիալի տեր լինի ու ճիշտ հնարքներ օգտագործելով դա կլինի իրեն մոտիվացնելը, դա կլինի ճիշտ մենեջեր ունենալը, ով կկարողանա ինֆորմացիա տրամադրի, կկարողանա ուսուցիչ լինի եւ լավ թիմում աշխատելը մեծ կարևորություն է։ Իմ նախկին փորձից կարող եմ ասել, ստարտափում աշխատելով ես հնարավոր ունի էքսպերիմենտներ անելու ու այդտեղ շատ կարևոր մի բան սովորեցի։ HR-ի գործը շատ նման է Scrum Master-ի գործին ու նույնիսկ իմ կարծիքով մեծ կազմակերպություններում շատ ճիշտ կլինի, որ HR Scrum Master իրար հետ աշխատեն, քանի որ թվում է թե երկուսն էլ պետք է մարդկանց հետ շփվեն, հասկանան իրենց հոգեբանությունը, կարողանան լավ միջավայր ստեղծեն, որտեղ մարդը իրեն երջանիկ կզգա, կարողանա անընդհատ զարգանալ, մոտիվացնելը մարդուն մի առումով շատ բարդ է, որովհետև դու ինչ էլ անես, եթե մարդ ներսից մոտիվացված չի, ինքը չի մոտիվացվի։ Այդ մոտիվացիայի համար պետք է դու իրեն տաս challenging աշխատանք, այսինքն մի բան, որ ինքը ոչ թե ռուտինայով գիտի ոնց անի, այլ նաև ինչ-որ խնդիր լուծելու բան լինի։ Կազմակերպություններն էլ պետք է միշտ challenging աշխատանքը, թեկուզ նույն գործը, երբ որ մարդ անում է, իրան անհետաքրքիր է դառնում, որ ժամանակ առ ժամանակ կարելի է թիմի ներսում փոփոխություններ անել, task-երը փոխել, ինչ որ մեկը էս անում, հիմա rotate անել, բայց այդ ամեն ինչը անելուց պետք է նաև հաշվի առնել այդ մարդը հետաքրքրություն հայտնելը այդ գործը անելու մեջ, այսինքն չլինի ուղղակի HR-ը վերևից որոշեց սենց կանենք ու տենց փոփոխություն արեցին, նույնը գալիս է տարատեսակ benefit-ներին, որ կազմակերպությունը առաջարկում են։ Մի կազմակերպություն կարող է շատ լավ medical insurance առաջարկի եւ շատ լավ, չգիտեմ, աշխատանքային լանչեր, բայց մարդկանց հետաքրքրի օրինակ ամենօր bowling խաղալը կամ ամենօր կազմակերպությունում gym ունենալը, որովհետեւ իրենք ուզում են ավելի ակտիվ ապրելակերպ ունենալ։ Այնպես որ մարդկանց լսելով փորձել հասկանալ, թե իրենց հոգեբանությունը ինչը շարժառիթ կլինի իրենց աճելու, ստեղծել հարմար միջավայր, տալ հետաքրքիր առաջադրանք եւ փորձել արդեն այդ միջավայրում իրենց աճեցնել, որ իրենք միշտ երջանիկ լինեն ու կարողանան իրենց իսկ նախաձեռնությամբ անընդհատ աշխատել իրենց վրա ավելի լավ մասնագետ դառնալու համար, ու բնականաբար նման կազմակերպություններում ինձ թվում է միշտ աշխատանքը կլինի հետաքրքիր, մարդիկ էլ չեն ուզի գործը փոխեն։ Բավականին լավ օրինակ, որ
երևի 1.5 տարի առաջ հանդիպեցի, այդ որ մարդիկ իրենք իրենց գնահատում էին, բայց բնականաբար դա շատ տարածված բան է։ Բայց այս դեպքում ինչն էր տարբերությունը, թիմը նստում է եւ շատ բաց իրենք իրենց 360 ոնց որ գնահատում են, բայց քանի որ Scrum Master-ի դերը այդտեղ շատ մեծ էր, որտեղ կարա լինի նաեւ HR-ի դերը փոփոխական, տարբերությունն այն էր, որ մարդիկ շատ ազատ են, իրենք ամեն օր քննարկում են ինչ խոչընդոտներ են ունեցել իրենց գործը կազմակերպելու մեջ, ինչքանով է կազմակերպությունը կարողացել աջակցել, որ իրենք այդ խոչընդոտները հաղթահարեն, եւ ինչքանով է թիմը բաց եղել, թիմում transparency-ն ինչ մակարդակի է եղել, որով կարողացել են շատ հեշտ տարատեսակ հարցերի լուծումներ գտնել եւ հասնել իրենց նպատակին։ Այդպիսով, երբ որ արդեն review է ստանում, նախ HR-ի համար էլ է շատ հեշտ լինում, քանի որ ինքը անընդհատ retrospective-ներին է ներկա գտնվել, տեսել է, թե մարդիկ տարբեր թիմերից ոնց են իրար հետ շփվում, մարդիկ նույն թիմի մեջ ինչքանով են իրար հասկանում, ինչքանով են իրար փոխմբռնումով մոտենում, ինչքանով են իրար աջակցում եւ ինչքանով փորձում են մեկը մյուսի խնդիրը, սարքի իր խնդիրը եւ լուծում առաջարկի։ Հետևաբար այդտեղ արդեն երբ դու կարդում ես, թե իրենք ինչ review են տալիս տարվա կտրվածքով, հասկանում ես, թե ինչքանով է արդար գտնվել տվյալ մարդը։ Հիմա quest trade-ում աշխատելով մենք նմանատիպ մի աշխատանք ենք անում, ամեն թիմ առանձին սեփական review-ն է անում, բնականաբար թիմերը սերտորեն միմյանց հետ աշխատում են, բայց ցանկացած աշխատող գրում է տարին 2 անգամ մի քանի կետերով նշումա, թե ինքը ինչերի վրա կփորձի կենտրոնանալ այդ տարի եւ կազմակերպությունը ինչպես պետք է իրեն աջակցի, որից հետո մենք փորձում ենք ինքը հանդիպում ունենում մենեջերի հետ, իրենք քննարկում են, հասկանում են այդ կետերը արդեն approved եղած, մտնում է իր տարեկան գոլերի մեջ։ Տարվա վերջում քննարկում ենք հասկանալու արդյոք ինքը կարողացավ այդ գոլերին հասնել։ Բնականաբար չափելու համար մենք նաև նշում ենք, թե ինչ task-եր պետքա կատարվեն, հա, այսինքն 3-ից 5 հատ bullet point-երով մենք նշում ենք, չգիտեմ, սա պետքա արվի, սա պետքա արում, սա պետքա արվի, որից հետո քննարկում ենք ինչքան ինչ հաջողություն ունեցավ առաջին կետը, երկրորդ, երրորդ, չորրորդ, դրանով կարողանում ենք նաև գնահատել արդյոք մենք կարողացանք որպես կազմակերպություն աջակցել և աշխատողը ասում է ինքը որպես աշխատող ինչքանով կարողացավ հասնել իր առջև դրած նպատակին։ Այդպիսով երկու բան է որոշում, նախ որ ինքը կարողանում է անընդհատ աճի, որովհետև այդ կետերը նաև challenging task-եր են իր համար, երկրորդով մենք իմանում ենք, որ վստահենք կարողացանք մաքսիմում աշխատել մեր աշխատակիցների հետ, որպիսի իրենք անընդհատ հետաքրքիր աշխատանք անեն ու համոզված լինենք, որ իրենք այդ աշխատանքը, որ իրենց առջև դրել էին, կարողացան ի կատարածել, այսինքն կիսատ չմնաց։ Թե սկսնակներին, թե արդեն կայացած HR մասնագետներին խորհուրդ կտամ կարդալ Յուրգեն Ապելոյի Management 3.0 գիրքը։ Ինքը իրականում շատ հետաքրքիր գիրք է ու ոչ թե միայն հիմնված է էմոցիոնալ փաստերի վրա, այլ նաև վերելով մարդու ուղեղ ինչպես է աշխատում, այսինքն գիտությունը խառնելով ոլորտի հնարքներին, շատ հետաքրքիր ձևով մատուցում է տարատեսակ հարցերի մասին ինֆորմացիա, որ դու ուղղակի զարմանում ես, սկսած այն բանից, որ մարդը աճում ու զարգանում է այն ժամանակ, երբ որ ինքը միանման մարդկանցով չի շրջապատված, այլ տարատեսակության մեջ է այդ զարգացումը տեղի ունենում, վերջացրած արդեն հնարքներով, թե ինչպես կարող են թիմերը ավելի գրագետ աշխատել, այնպես որ իրոք շատ հետաքրքիր գիրք է, մի շնչով կարդացվող, ու ընդհանրապես հետևել Յուրգեն Ապելոյին, որովհետև ինքը խառնելով տեխնոլոգիան, ինքը ընդհանրապես HR մասնագետ չի, ավելի technical մարդ է, բայց փորձի աշխատանքի բերումով սկսել է tech team-ում որպես մենեջեր աշխատել ու արդեն ինքն իրենով կիրառել են HR-ական trick-երը, որոնք մենք պետք է իմանանք ու կիրառենք, այնպես որ կարծում եմ իր օրինակը շատ հաջողված է ու կարելի է իրանից շատ բաներ քաղել։ Արդեն 2 տարի է ունենք բավականին լավ ձևավորված, հենց ծեր միջոցով էլ կազմակերպած մի հատ ոլորտ, որտեղ մարդիկ HR-ին ոչ թե ադմինիստրացիա են տեսնում, այլ տեսնում են
իրոք կապող օղակ կազմակերպության ու աշխատակիցների մեջ, ու այդ կապող օղակը շատ կարևոր դեր է կատարում, թեկուս հետևելով հայերենով ձեր թարգմանված article-ները կարդալով, եթե անգլերենի չեն տիրապետում, բայց եթե տիրապետում են անգլերենի, ապա ուղղակի Google-անելով top 10 IT ֆիրմաները, իմանալով որոնք են, որ ստացել են, հա, employee awards, իրականում Questrade-ը Կանադայի լավագույն կազմակերպություններից մեկն է, շատ հպարտությամբ կարող եմ ասել, առաջատարներից է, որ աշխատակիցների մասին է մտածում. Կարծում եմ, հետևելով իրենց փորձին, կարող եմ համոզված լինել ցանկացած հետաքրքրվող մարդ, ով ունի որոշ չափով ինֆորմացիա, կարողանա լավ կազմակերպությունում իրեն գտնել, գուցե նաև անհրաժեշտ լինի մի քանի կազմակերպություն փոխել, որովհետև ըստ ոլորտի պահանջները տարբերվում են և քո անձը կարող է մի ոլորտի չհամապատասխանել, չգիտեմ, ֆինանսականում դու քեզ հարմար չզգաս, որովհետև դու ավելի ակտիվ ես, բայց մեկ այլ ոլորտում, որտեղ մեկ այլ IT ֆիրմայում, որը զբաղվում է ավելի, չգիտեմ, ինչ ասեմ, Bitcoin-ների հետ կլինի, դա ինչի հետ որ կլինի, ուղղակի web development-ով, ուղղակի mobile development-ով, այնտեղ մարդիկ իրենց ավելի լավ զգան ու ավելի լավ կարողանան իրենց պոտենցիալը օգտագործել։